Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ժամանել է Ստեփանակերտ։ Արցախի նրա գործընկեր Բակո Սահակյանը դիմավորել ու կարճատև առանձնազրույց է ունեցել, որին հաջորդել է շրջայց Ստեփանակերտի կենտրոնում։ Հայկական երկու հանրապետությունների նախագահներն ուղեկցությամբ Արցախի թեմի առաջնորդի այցելել են ազատամարտիկների կառուցվող պուրակ, որտեղ և ծանոթացել են ընթացող շինարարությանը։ Այնուհետև նախագահների հիմնական հանդիպումն է կայացել, որի ընթացքում քննարկվել են Հայաստան-Արցախ փոխգործակցության առնչվող տարբեր հարցեր։ Հանդիպումից հետո Հայաստանի Հանրապետության նախագահը շփվել է Արցախյան լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ եւ առաջին ինքը հարցադրումներ ուղղել նրանց։ Հետաքրքիր, դուք ինչպես եք։ Մենք լավ ենք։ Լավ եք։ Այո։ Հանգիստ եք։ Դեռ հանգիստ եք։ Արմեն Սարգսյանը մտադիր էր ընտանիքով ժամանել Արցախ ու ժամանակ հատկացնել նաեւ ոչ գործնականին, սակայն Արցախի ներքաղաքական իրավիճակը փոքրինչ խմբագրեց անելիքը։ Վաղուց ծրագրում էի մի քանի օրով գալ Արցախ, գալ ոչ միայն ոչ թե մենակ, այլ ընտանիքիս անդամների հետ, մանավանդ տիկնոջս հետ, և ցույց տալ նաև մեծ մորս Սաթենիկ մայրիկի գյուղը, հարավ գյուղը, բայց այնպես ստացվեց, որ այսօր եկել եմ կարճ այցով, եկել եմ, որպեսզի Արցախի Հանրապետության նախագահին հանդիպեմ և Արցախի նաև կողքին լինեմ, ինչպես ասեցի, ապրիլ-մայիսին, երբ Հայաստանում Թավշյա հեղափոխության պրոցեսն էր գնում, այդ բոլոր օրերին շատ հաճախ Երևանում էր գտնվում Բակո Սահակյանը և իհարկե շատ նուրբ, առանց խառնվելու Հայաստանի ներքին գործերին, իր ներկայությամբ բոլորիս հիշեցնում էր, որ կա Արցախը ամեն ինչից վեր, որ կա մեր ազգային շահերը ամեն ինչից վեր, և ինչպեսի որոշումներ էլ Հայաստանում ընդունվեն, և ինչպես տեսակ Հայաստանում տեղի ունեցավ իշխանափոխություն, որ ինչպեսի որոշումներ Հայաստանում տեղի ունենան, ապա բոլորս անպայման շատ ուշադիր պետք է լինենք, որ հայաստանյան փոփոխությունը որևէ ձևով չանդրադառնան Արցախի կայունությանը և անվտանգությանը։ Եվ իմ պարտքն էի համարում, որ այսօրին այստեղ լինեմ, իհարկե որևէ ձևով ցանկություն չունենալով խառնվելու Արցախի ներքին գործերին։ Արցախը կայացած պետություն է և որևէ խորհուրդ չի ուզում տալ, ասում է Հայաստանի նախագահը։ Պարզապես ապավինում է Արցախի ժողովրդի իմաստնությանը և կարծում է, որ յուրաքանչյուր իրավիճակից հաղթող է դուրս գալու։ Վստահ եմ, որ Արցախը, ժողովուրդը, իր ընտրյալները, ժողովրդավարական ձևով ընտրված ղեկավարները ժողովրդի հետ միասին ունեն և կյանքի փորձառությունը, և հպարտությունը, և համարձակությունը, և իհարկե իմաստությունը իրենց ներքին խնդիրները լուծելու ինքնուրույն։ Եվ կրկին միակ իմ բարի խորհուրդը հետևյալը պետք է լինի, սա ընդամենը խորհուրդը, որ ձեր ներքին խնդիրները որքան հնարավոր է արագ լուծեք, որովհետև ամենաթանկարժեք արժեքը, որ մենք ունենք այսօր, Արցախի կայունությունը և Հայաստանը, և ողջ հայ ժողովուրդը, և Սփյուռքը ուշադիր հետևում են ինչը կատարվում Արցախում։ Մենք վստահ ենք, որ Արցախի Հանրապետությունը, որպես կայացած պետություն, իր ներքին բոլոր հարցերը լուծելու է ժողովրդավար ձևով, իհարկե խուսափելով առճակատումներից, խուսափելով որևէ ուժի, անտրամաբանական ուժի կիրառումից, բայց վստահ ենք, որ լուծելու է իր խնդիրները, և մենք բոլորս ազգովի և Հայաստանը և մեր ողջ ժողովուրդը նորից կանգնած ենք Արցախի մեջքին, քանի որ մարտավը հրավերները չեն ավարտվել։ Նայն նույնքան մեծ են գուցե և ավելի մեծ այսօր, քանց երեք։ Հետևաբար Արցախի ուժը, կայունությունը բոլորիս համար շատ կարևոր։ Մենք որևէ ձևով իրավունք չունենք, որպես հայ ժողովուրդ, նույնիսկ փոքրիկ պարտություն ունենալ այստեղ։ Դրա համար Արցախում տեղի ունեցած երևույթները, պրոցեսները, որոնք բնական են, կարող է և օբյեկտիվ լինեն, մարդկային դժգոհությունը և իշխանության մեջ խնդիրները, սրանք բոլորը բնական են։ Այսինքն, եւ որոշումները ես հետևում եմ, ինչ է կատարվում Արցախում, և վստահ եմ, որ բոլորը լուծումներ կգտնեն, և վստահ եմ, ինչպես ասացի արդեն, որ հավատում եմ Արցախի ժողովրդի, իր ղեկավարների, բոլոր ինստիտուտների իմաստության, հավատում եմ դրան։ Արցախի ներքին կյանքում տեղի ունեցող գործընթացներն Արմեն Սարգսյանը համարում է ժողովրդավարական երկրին հատուկ բնականոն պրոցեսներ։ Իսկ ինչ վերաբերում է լրագրողներին հետաքրքրող ներհայաստանյան իրողություններին, նախագահ Սարգսյանն ասում է. Պրոցեսները շարունակվում են, այսինքն իշխանափոխություն է տեղի ունեցել, հեղափոխություն է տեղի ունեցել, հեղափոխությունը չի լինում, այսինքն մի գործողությամբ հետո վաղվանից
կարծես ոչինչ չի եղել, այսինքն այդ ամբողջ process-ը իներցիա ունի եւ իներցիայով շարունակվում է, բայց ինչպես ասացի, ինձ համար այսօր անհանգստության խնդիր Հայաստանում մեծ անհանգստության խնդիր ես չեմ տեսնում, տեսնում եմ քաղաքական process-ներ, բայց Արցախի գայունությունը մեր ողջ ժողովրդի համար առանձնահատուկ առաջնահերթ խնդիր է։